Հարիերեգո սիրելիներ այնպես ինչպես միշտ այսօր եւս եկեք տերունական աղոթքով սկսենք մեր այս երեգոյի սերդողությունը եւ մեր բարերը, մեր սրտի խորհուրդները, մեր խնդրանքները ներկայացնենք Աստված այն հույսով եւ վստահությամբ, որ իբրև Հայր իր սերը եւ փոխածությունը կցուցաբերե մեզ մեր յուրաքանչյուրին։ Եվ այնպես ինչպես մեր Տերն ու Փրկիչ Հիսուս Քրիստոս սորվեցուց ըսելով իր աշակերտներուն, երբ գաղութեք, այսպես աղոթեցեք ըսելով, Հայր մեր, որ հերգինս է սուրբ եղիցյանուն քո, եկեսե արքայություն քո եղիցին գամ քո, որպես հերգինս եւ հերգրի, զհաց մեր հանավազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզս բարդիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց բարդաբանած, եւ մի դանիրս մեզի փորձություն այլ բրգյազ մեզի չարեմ, Զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք Հավիտյանս Հավիտենից ամեն իմաստություն հոր Հիսուս դուր մեզ իմաստություն զբարիս խորհել եւ խոսել եւ գործել առաջի քո ամենայն ժամ իչար խորհրդոց իբանից եւ իգործոց բրկյազ մեզ եւ ողորմյա քո արարածոց եւ մեզ բազմամեղածս ամեն Մեր աղոթքը շարունակենք ինչպես անցյալ շաբթում Այսօր եւս նույն Սամոսը 119-րդ, որ գսե խոսքդ ջրակի քայլերուս, լուսավորող ջամփաներուս, երթումրի եւ խոստացա արդար վճիրները գործադրել, դարավանքս շատ զանդր է դեր, գյանտուրինցի ու խոստումիտ համացայն, աղոթքներս գամավոր ընձայի դեղ ընդունե դեր եւ օրենքներդ սորվեցուր ինձի, Թեբետ գյանքս հարադեն վտանգի մեջ է, սակայն օրենքդ բնավ չեմ մորնար։ Ամպարիշները ինձ համար թագարտ լարեցին, սակայն ես չշեղեցա հրահանգներդ։ Ինձի հավիտենական ժառանգություն թարծուցի բադվիրաններդ, որովհետև սրտիս ուրախությունն են անոնք։ Որոշած եմ կանոններդ կատարել, այդ է հավիտենական վարձատրությունս։ Ամեն։ Թող իրավես Աստուծո խոսքը լույս եւ ջրակ ըլլա մեր ամբողջ կյանքի տևողության։ Եվ նույն հավատքով նաեւ Աստծո խնդրենք իր ողորմությունը, կուտը, սերը, հոգացությունը մեզ մեր յուրաքանչյուրին։ Որպեսզի անով հաստատում մնանք մեր հավատքի կյանքի մեջ Որտեղ Սամոսերբի մեջ բարերը որ կան, որ այսօր մենք կարդացինք, հարադեն վտանգի մեջ է կյանքս, սակայն օրենքդ բնավ չեմ մորնար, ինձ համար թագարտ լարեցին, բայց ես չշեղեցա հրահանգներդ, որպեսզի չշեղինք, որպեսզի չմոլորինք, որպեսզի հաստատում մնանք, մեր հավատարմության, մեր հնազանդության մեջ, Աստծո պատվիրաններու մեջ, խնդրենք Աստծո որ մեզ դա այդ շնորհքը, որպեսզի դա մեզի այդ կարողությունը, այդ համբերությունը։ Որտեղ տեսեք, Սամոս 2-ն հստակ օրենք ներկայացնել, թե որքան թյուրին է շեղի, մորոլի, պատվիրանները մորնալ, որտեղ այնպիսի դժվարություններում մեջ են գրնա անցնին մարդը, Ուր դեղի դա այդ բոլորը, սեր, ես այլևս այդ հավատքին կարիքը չունիմ, այնքան զանդր են դժվարություններս, այնքան զանդր են կյանքի այս ընթացքս, որ ավելի նախընտրելի է հավատքը մերժել, ուրանալ, լքել, ուրիշ ուղղությամբ երթալ։ Բայց ոչ, խնդրենք Աստծո խնդրենք այդ համբերությունը, այդ իմաստությունը, այդ զորությունը, այդ շնորհքը, եւ Սամոս 2-ին նման Ինչպիսին ալլան մեր կյանքի մեջ եղած այդ թագարտները, մեր ունեցած այդ դժվարությունները, այդ նեղությունները չշեղելու եւ ընդհանրակը հաստատում մնալու եւ մեր ջամփուն ամբողջ տևողությունը Աստծո լույսով առաջնորդվելու։ Ուստի եկեք Տեր ողորմի աղոթքով խնդրենք Աստծո մեր ողորմություն։ Դեր
Արի Աստված հարցը մերոց, որ ապավենես նեղելոց։ Ով ետնավոր այրքում, որ ապավենն ես, հույսն ես, վստահությունն ես նեղյալներուն, դժվարության մեջ եղողներուն, ողորմությունդ խնդրողներուն, մխիթարություն խնդրողներուն, իմաստություն խնդրողներուն, Տուն ես միակ ապավենը, Տուն ես միակ մեր ապաստարարանը, Տուն ես միակ մեր հույսը վստահությունը։ Ինչպես դու ինքդ խոստացար, որ ես սեզի հետ եմ մինչև աշխարհի վախճանը, այդ քո խոստումիդ համաձայն բարձավես մեզի դուր հույսի և վստահությունը, հավատքը, որպեսզի ապավինենք քո այդ խոսքիդ։ Որովհետև դու արդար ես ու ճշմարիտ, և տված խոստումներդ նաև ճշմարիտ։ Սակայն կարևոր է նաև մենք հավատանք այդ տված խոստումիդ, մենք ապավինենք ու վստահենք ու այդ տված խոստումիդ։ Ուստի գաղութենք և կխնդրենք քեզ որ մեզ առաջնորդես, մեր քայլերը, մեր շավիղները լուսավորես, որտեղ գարիք ունենք այդ լույսի, գարիք ունենք քու ներկայությանդ, քու սիրույթ, քու խաղաղությանդ, որպեսզի այս դժվարին պայմաններու մեջ, ինչպիսին ալլան պայմանները, սակայն մեր հավատքը, մեր հույսը, մեր վստահությունը, առավել նաև մեր սերը չբացի։ Ինչպես դու ինքդ նամակի ջանքով հիշեցուցիր Եփեսոսի եկեղեցիին, վերադարձիր առաջվա սիրույթ,
Այսօր նույն գոչը, նույն հրավերը, նույն հրահանգը, նույն թելադրությունը եւ նույն ազդարարությունը մեզ մե յուրաքանչյուրին։ Վերադարձիր առաջվա սիրույթ։ Վերադառնանք մեր առաջվա սիրուն, այն սիրուն, որ դու ինքդ մեզ սիրեցիր։ Այն նույն սիրով, որ դու մեզ սիրեցիր, նույն սիրով նաև մենք քեզ սիրենք։ Այսօր ամեն բանի նկատմամբ սեր ունենք, բացի քո նկատմամբ։ Այսօր ամեն ինչ կսիրենք, բացի քեզ մե։ Անորամարալ այդ ազդարարությունը եւ այդ թելադրությունը, որ գնես ապաշխարության եւ վերադարձի, որև նաեւ հիշեցնես, որ շուտով կգամ ես։ Եթե չապաշխարես ու չվերադառնաս, ջրակարանը դեղեն պիտի վերցնեմ։ Դուր մեզ իմաստությունը, դուր մեզ շնորհքը, որ վերադառնանք այդ սիրույթ։ Բահե մեզ, բահբանե մեզ, զորացուր մեզ, որպեսզի կարենանք այս փարի պատերազմը պատերազմիլ, որպեսզի կարենանք հավատքը բահել, ընթացքի իր ավարտին հասցնել եւ արժանի ելալ երկնքի առկայության վսակին։ Միշտ բարավորելով ամենասուրբ երրորդությունդ Հայր, Որդի եւ Հոգի Սուրբ, այժմ եւ միշտ եւ ավիտյանս ավիտենից։ Ամեն։ Բարի երեկո սիրելիներ, թող Աստծո օրհնությունը, Աստծո օգնությունը եւ Աստծո ներկայությունը մեզ մե յուրաքանչյուրին հետ լան։ Մանավանդ այս անորոշ եւ դժվարին պայմաններու մեջ, որը մեջ են գանցնի յուրաքանչյուր մարմարարած, ուր որալ գտնվենք, արևելքի կամ եւ արևմուտքի մեջ, հյուսիս կամ թե հարավ, ամբողջ աշխարհի տարածքին, ամբողջ երկրակունքի տարածքին, մարդկությունը գանցնի նույն տագնապներեն, նեղություններեն, դժվարություններեն։ Եվ այդ բոլորը զարմանալի չեն, այդ բոլորը անագնգալ նորությունը չէին ու չեն, ոչ թե որովհետև ինչպես անցյալին եղած են, բադահած են, այսօր նույնը գլան ու գբադահին, այլ այդ բոլորը սկիզբեն մեր Տերն ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը խոսեցավ այդ բոլորի մասին։ Ցույց տվավ այդ բոլորը դեսիլքի ջամփով, երազի ջամփով, պատկամի ջամփով, պատվիրանի ջամփով, տարբեր միջոցներով։ Ցույց տվավ, թե քալիք օրերը ինչ կսպասվին։ Այդ քալիք օրերուն ինչ բաներ պիտի պատահին։ Եթե մենք այսօր կզարմանանք, մեզ համար անագնգալ են այդ բոլորը, սակայն խորքի մեջ չեն։ Այլ սկիզբեն Աստվածաշունչ Մատյան այդ բոլորը մեզի թելադրեց, սորվեցուց, խոսեցավ, պատվիրեց, հիշեցուց։ Եվ անորամար է, որ նաև Սամոսերպի մեջ, երբ որ այսօր կխնդրենք լույսը, լուսավորե մեր ջամփաները, լուսավորե մեր շավիղները, որտեղ քո խոսքերդ լույս են եւ ջրակ են, ոչ թե բարձրապես մեր աչքերը տեսնելու, որ դեպի որ ուղղությամբ կերտանք, այլ նաև մեր սրտերը, մեր հոգիները լուսավորվելու, որպես նաև հստակորեն տեսնենք, թե ինչ բան կպատրաստվի մեր առջևը, ինչ բանի համար որ մենք պետք է որ պատրաստվենք։ Անորամարալ Աստվածաշունչ Մատյանի սերդողությունը սիրելիներ ճիշտ այդ նպատակն է, որ կհետապնդի, որպեսզի մեր սրտերը, մեր մտքերը, մեր հոգիները պատրաստ լան, թաստիարակվին, քալիք բոլոր տեսակի նեղությունները հաղթահարելու համար, քալիք բոլոր տեսակի բادرազները բادرազնելու համար, մեր հավատքը պահելու համար, ընթացքը ավարտելու համար եւ արժանի ելնալու հավիտենական կյանքի ժառանգության, այդ բսագին, արտարության բսագին։ Որտեղ այսօր այնպեսի ժամանակահատվածի մեջ կապրինք, որ գարցեք նորություն մնային այդ բոլորը, նորություն մչեն։ Ոչ թե որտեղ անցյալին բադած են, այսօր կբադային, այն նաև ժամանակներու այսպես ասած նշաններն են, ժամանակներու նշաններն են։ Սակայն ինչ բանի, շեշտը ինչ բանի վրա գտնե Հիսուս Քրիստոս, երբ որ նամակներ գուղե եկեղեցիներուն, շեշտը գտնե վերադարձի, շեշտը գտնե ապաշխարության, շեշտը գտնե սխալ ընթացքը մեկնի ցկելու եւ վերադառնալու Հիսուս Քրիստոսին, այլապես կհիշեցնե, որ շուտով ուքամ, եւ եթե եք չվերադարձար չապաշխարեցիր, ջրակարանդ պիտի վերցնեմ։ Խոսքը որու գուղե, խոսքը գուղե եկեղեցիին,
Խոսքը գուղի հավատացյալներուն, որտեղ վերջի հավատացյալներուն ներկայությունը երկրի վրա ինչու է, եթե ոչ լույս դառնալու եւ աղ դառնալու շրջապատին։ Եվ իզուր դեռ չէ սիրենե, որ Քրիստոս հիշեցուց իր առաքյալներուն։ Դուք եք երկրի աղը, դուք եք աշխարհի լույսը, բայց նա էլ հիշեցուց ասելու համար, եթե երբեք աղը գործընծնե իր հատկությունը, այլ ինչ բանի համար կգործածվի, եթե ոչ ոտքի գողան, դուրս պիտի տնեն այդ աղը։ Օգտակարությունը չունի այդ աղը, որտեղ աղին հատկությունը, աղին օգտագործումը համենելու համար է։ Աղին հատկությունը եւ աղին օգտագործումը բահելու համար է, հագանեխելու համար է, բայց այսօր աղը ինքը թատրած է իր այդ հատկությունն, աղը ինքը թատրած է իր այդ գոյությունը ինչու լանեն, եւ փոխանակ ինք համ տալու իր շրջապատին, ինքը իր համը գործընծուցել է։ Այսօր աղը իր հատկությամբ եթե բահելու հանգամանք ունի, գործընծուցել է, որ խոսքը կվերապերի որու կսե որ դուք եք երկրի աղը իր աշակերտներուն։ Այսօր ովքեր են իր աշակերտները, հավատացյալները, այլ խոսքով եկեղեցին։ Եվ տեսեք, Քրիստոս իր խոսքը առաջին իսկ կարիքով գուղի որու իր եկեղեցին։ Եվ այսօր նույնն է վիճակներ։ Այսօր նույնն է վիճակներ։ Եվ ադորամար թող որ իրավես այս սերտողությունները արի տնան մեզ մեր յուրաքանչյուրին զգաստության, արթնանու մեր թմփիրեն, մեր քնացած վիճակեն, մեր անդարբերութենեն, մեր անհոգութենեն։ Եվ խորքի մեջ արագած գիրքը, որ մենք կսերվենք, ուրիշ բան չէ, թե ոչ արտնության հրավեր գոչ, արտնցիր, հիշեցում, մեզ թեմ հանդիման տնելու մեր վիճակին։ Ինչպիսի վիճակի մեջ ենք մենք, ինչպիսի նկարակրային քիծ ունենք մենք։ Որտեղ Քրիստոս հստակորեն գսե, երբ որ կամ Թադաստանի համար պիտի կամ, եւ պիտի կամ սկսելու Թադաստանս ուղե, դունես, ին դունես պիտի սկսի Թադաստանը։ Անցյալի 5 դարանի մեջ ասված առաջին իսկ հարված երբ որ ուտար որու իր ժողովրդին Իսրայելին, երբ որ Իսրայելը գշերեր, երբ որ Իսրայելը գմոլորեր, երբ որ Իսրայելը իր հնազանդությունը, իր հավատարմությունը կգործընծներ, առաջին հարվածը ուտար որու Իսրայելին։ Այնպես չէ որ Աստված կսեր, «Էլա վնաս չունի Իսրայելը իմ ժողովուրդս է, Իսրայելը ընդրյալն է», ոչ առաջին հարվածը ուկար Իսրայելին։ Հետո իբրև նշան, իբրև օրինակ, իբրև նմուշ, իբրև օրինակելի շրջապատին ցույց տալու։ Եթե Աստված իր ժողովրդին հանդեպ այսպես կվերապերի, հավա ինչպես պիտի վերապերի այն ժողովուրդներուն, որոնք զինքը չեն ճաշտար, որոնք զինքը չեն ընդունի, որոնք զինքը կմերժեն, այսօր նույնն է բարական։ Տեսեք, հետևաբար այս բոլորը որ տեղի ունենան, մենք կառնենք իբրև նշան ազդարարություն հրավերգոչ վերադարձի ապաշխարության։ Նույնպես նաև արագած կրկի սերդողությունը սիրելներ։ Այո, արագներ են, փոքրիկ, այսպես դպավորիչ, խորություն, խորում, իմաստ նշանակություն ունեցող խոսքեր են, սակայն հրավերգոչ են, մեզ մեր յուրաքանչյուրին անխդիր։ Միգուցե այսօր այս դվյալ նախատասությունը ինձի պամը չսեր, բայց հաջորդող նախատասությունը պամը ունի ինսերիք։ Միգուցե հաջորդող գլուխի մեջ ուրիշ կա նախատասությունը, որ ունի պամը սելիք, հրավերգոչը վերադարձի, զգաստության արթնալու իմ թմբիրես, իմ անդարբերութենես, իմ անհոգութենես։ Եվ իբրև այդպիսին առնենք ոչ թե միայն արագած գիրքը, ոչ թե միայն ժողովողին կամ սամոսները, այլ ամբողջ Աստվածաշունչ մատյանը, որովհետև նույն նպատակը կհետաբնթե։ Աստծո փրկության ծրագիրն է մեղավոր մարդուն եւ այդ մեղավոր մարդուն վերադարձ առաստված, որովհետև քարիքը ահավոր է վիճակը։ Հավիտենական դանջանքի հասկացողություն կա։ Այդ բադիժը կա, որ սովորական բադիժը չէ, 20 տարվա փանդարություն, 30 տարվա փանդարություն կամ 50 տարվա փանդարության մասին չէ, այլ հավիտենական գորուստի մասին է, հավիտենական դանջանքի մասին է։ Եվ կամ վերադարձ ապաշխարություն եւ դարձ առաստվածը հավիտենական ուրախության, հավիտենական ժառանգության, հավիտենական կյանքի հասկացողությունն է։ Իբրև այդպիսին առնենք։ Ոչ թե միայն արագած գիրքը, այլ ամբողջ Աստվածաշունչ մատյանը։ Իմ մասնավորի արագած, որտեղ արագած գիրքն է, որ մենք կսերնենք։ Եվ քանի մարմիններով եթե գրտնություն
նույն բաներու մասին ասելը եթե ցանցույթ կվաճառեք ասե Բողոսարակյան, բայց ցես հաստատուն կբահե ճշմարտության մեջ։ Նույն բաները կհիշեցնեն, եթե չենք գիտեր կսորվեցնեն, եթե գիտենք մորցրենք կհիշեցնեն։ Որտեղ վերջերժամ մեկ նախատասության մեջ ես ինքս կրնամ տեսնեն իմ մասիս են այդ խոսքերը, որ օրը մորցած է, որ ես այդպիսին եմ, ես անհոգն եմ, անդարբերն եմ, պամպասողն եմ, չարություն մտածողն եմ, ու նույն իմ խոսքերս կդառնան ինձ համար թագարդ, նույն խոսքերս ինձ համար կդառնան նաև ինչ, իմ բադիժս կրելու, իմ թադաբարդությունս կրելու։ Ուրեմն որքան կհիշեցնեմ էսի, որ քու խոսքերը դիպլեմ լույս եւ ջրակ մեր քայլերում, մեր շավիղներուն, որ կնշանի մեր ապրելակերպին, որ դու մեզ այդ լույսը լուսավորե մեր մտքերը, որովհետեւ այնն խորհինք, խոսենք եւ գործենք։ Այսօր հազարովեք տեսակի լույսերու ծևեր, դեսակներ կան, լույսերու չափերը կան, քիչ ավելի պայծառ, ավելի լուսավոր, քիչ ավելի մեղ լուսավոր, քիչ ավելի շատ ավելի մեղ լուսավորը, տարբեր չափերը կան այսօր։ Եվ մենք կճշտենք որ չափը ուզենք ունենալ մեր սենյակին, մեր տանը կամ մեր շրջապատին, մեր արտաքին, ասենք մեր դունեն դուրս, բայց որքան առավել եւս կմտածենք այն լույսին մասին, որ լուսավորե մեր միտքը, մեր սիրտը, մեր հոգին, մեր ամբողջ էությունը։ Որտեղ մեղքի պատճառով խավարի մեջ ենք։ Եվ եթե այդպես շարունակվի, պիտի շարունակենք խավարի մեջ մնալու։ Ուրեմն տեսեք Աստծո ողորմությունը ինչպես ցույց կտա մեզի, որ մեզ կհրավիրե լույսին։ Մեզ կհրավիրե լույսին, որպես լուսավորմին։ Որպես այդ խավարը մեզ չգործանե, որտեղ պիտի գործանե մեզ։ Գործանումի վիճակի մեջ ենք։ Անհատապես իբրև ժողովուրդ, իբրև ազգ, իբրև մարդկություն։ Ուրիշ բանի մեջ չենք, եթե ոչ գործանումի։ Եվ տեսեք Աստված որքան գողորմի մարդ արարածին, որքան կսիրե մարդը, որ չուզեր անոր անգումը, ինչպես գիտեսե Եզեկիելի մարգարեության մեջ։ Ես մեղավորին մահը չեմ ուզեր, այլ անոր թարց եւ բրգությունը ուզեմ։ Ինչպես անարակ որդին հայրը ուզեր, որ իր մեկ հատիկ այդ զավակը վերադառնա։ Այսօր Աստված ուզե որ մենք վերադառնանք։ Եթե չվերադարձանք, այնտեղ է գացինը ծարելու արմատներում։ Չդվի բդու, պիտի գդրե եւ կրակը նետե։ Այս ներածականով, այս հիշեցումով սկսենք մեր այսօրվան Արագած գրքի 18-րդ գլուխ երկրորդ համարեն սկսյալ, որտեղ անցաշաբաթ փորձեցինք ամբողջ մեկ համարը դրամատրել սերդողության, որ ուրիշ բան չէր, եթե ոչ այն անձը, որ ինքնին ամբողջությամբ կդրամատրի Աստծո խոսքին, մտածի այդ Աստծո խոսքի մասին, եւ այդ Աստծո խոսքը ոչ իբրև խոսք, այլ ներկայություն դարձած մեր կյանքի մեջ։ Եվ այդ ճիշտ նույն խոսքն է, որ նա իբրև իմաստություն է, որ հիմարին համար, անմիջին համար անհանդուրժելի է, չախորժիր, չուզեր լսել, չուզեր մտի գնել։ Որտեղ երկրորդ համարը նաև ադոր մասին կխոսի։ Հիմարը, անմիդը, հիմարը խոհեմութենեն չախորժիր, հավա իր սրտի մեջ եղածը հայտնել ուզե։ Անմիտ հիմարը խոհեմութենեն չախորժիր։ Խոհեմությունը սելով ասկարաչ մենք նաև տեսան, իմաստության մասին է խոսքը։ Իմաստությունը սելով նաև կնշանակի Հիսուս Քրիստոսը։ Այսօր կան բահեր, ուր մարդիկ իրենք չեն ախորժիր Հիսուս Քրիստոս անունեն։ Այսօր մարդիկ չեն ախորժիր Հիսուս Քրիստոսի մասին խոսել են, գանարկեն, գծավրեն, գար համարեն, չեն ախորժիր։ Այլ ինչ կուզեն ունեն։ Իրենց սրտի մեջինը կուզեն հայտնել։ Այո, որովհետև վերջի վերջո ինչ բանով որ լեցված է այս սիրտս, անով է որ դուրս պիտի տան։ Եվ Քրիստոս կսե, ինչ քանց որ ունենք, այդ քանցերն է որ դուրս պիտի տանք։ Ինչ հարստություն որ ունենք, այդ հարստությունն է որ ցույց պիտի տանք։ Եթե եք ես այսօր տրամադան մեջ, բանկի մեջ որոշ հարստություն ունիմ, այդ հարստությունն է որ դուրս պիտի տան։ Իմ չունեցած հարստությունս ինչպես ցույց տամ։ Իմ չունեցած այսպես ասած գիտությունս ինչպես այսպես ասած մարդոց հրամսնեմ։ Ինչ որ ունիմ, անդիկա դուրս պիտի տան։ Եվ հետեւաբար երբ որ այս միտքս, այս սիրտս, այս հոգիս լեցուն է հիմարությամբ, ինչ դուրս պիտի տամ։ Հիմարություն,
Եթե երբեք այս միտքս, այս սիրտս, այս հոգիս իմ ամբողջ էությունս լեցուն է իմաստությամբ, ինչ դուրս պիտի դամ իմաստություն։ Եվ եթե երբեք ես չեմ ախորժիր խոհեմութենը, եթե երբեք ես չեմ ախորժիր իմաստութենը, եթե երբեք ես չեմ ախորժիր Հիսուս Քրիստոսեն, Հիսուս Քրիստոս անունեն, Հիսուս Քրիստոսի մասին բանություններն, ինչ պիտի դամ դուրս, ինչ որ սրտիս մեջ կա, ինչ որ իմ խորհուրդներս են, իմ մտածումներս են, որտեղ վերջը Քրիստոս կսե, Փերանը ինչին ավելցուկն է որ դուրս պիտի դա, սրտին ավելցուկն է։ Հաջող խոսքերս ինչ են որ ես գարդայդվիմ, մտքիս խորհուրդներն են, մտքիս ծրագիրներն են, մտքիս մեջ եղած գազմված այդ նախատասություններն են, որ բարերով խոսքով դուրս պիտի արտահայտեմ ես։ Հետևաբար տեսեք կհիշեցնեմ, որ հիմարը խոհեմութեն են չախորժիր։ Անշուշտ է չախորժի, որտեղ Հիսուս Քրիստոս, այսպես ասած, անձը, Հիսուս Քրիստոս խոսքը, Հիսուս Քրիստոս բադումը, Հիսուս Քրիստոսը ինք, երբ որ թեմ հանդիման է ինձի, ինչ ցույց պիտի տա ինձի, իմ ինքնությունս, իմ ինչպիսին լալս, եւ անոր համար խորքի մեջ իր ներկայությունը ինչ է նաեւ հրավեր գոչ է ինձի։ Բայց որքանով պիտի ուզեմ այդ հրավեր գոչին ընդառաջել, Անորամար հաջող գնմանի հետևյալին, երբ որ այսօր անանքիստ ենք, հիվանդ ենք, ձանր ամփուժելի, որքանով պատրաստ ենք թեմ հանդիման լալու բժիշկին, որտեղ հաջող ինչ կսենք, երբ որ գսենք մեր բարակային կամ մենք անցնավես, հիվանդ ենք, անհանգիստ ենք, ամփուժելի վիճակի մեջ ենք, երբ որ մարդիկ կառաջարկեն եւ կամ մենք կառաջարկենք մարդոց, ըստորան բժիշկի կնա։ Գիտեք հաջող ինչ կսենք։ Հիմա երթան բժիշկին, ով գիտե ինչ պիտի հանե։ Ինչ պիտի հանեն, ինչ որ եմ այդ է որ ցույց պիտի դա։ Երբ որ X-ray գնենք, երբ որ քնություններում մեջ են գանցնեսիս, ինչն է որ դուրս պիտի, ինչ որ մեջը սկա դուրս պիտի դա։ Նույնպես էլ Հիսուս Քրիստոս լույսը, այդ ջարակայթը, ինչպես որ X-ray հասկացողությունը ջարակայթ է, որ մարմինս այդ ջարակայթին մեջ են երբ որ գանցնի, այդ լույսերը որոնք ցույց պիտի տան, ներքին խավարի մեջ ինչ դեղի ունենա, աղիքային, ստամոքսային կամ այլ ուրիշ կորզարաններ, որոնք ինչպիսի ցևով կաշխատին, կամ ընդհանրապես չեն աշխատի լավ եւ ցավ կվաճառեն, նույնպես էլ հոգեվոր կյանք հասկացողությունը։ Ինչու չախորժիր հիմարը անմիտը խոհեմութեն են, որտեղ լույսին պիտի թեմ հանդիման կա եւ լույսը պիտի բացահայտե իր ներաշխարը, իր մտածումները, իր խորհուրդները։ Ինչու չէին ախորժեր օրենքի ուսուցիչներն ու փարիսեցիները Քրիստոսի ներկայութեն, Քրիստոսի խոսքեն։ Ինչու? Որտեղ Քրիստոսի խոսքը եւ Քրիստոսի ներկայությունը գբացահայտեր անոնց ինքնությունը, անոնց ներաշխարը, անոնց գեղձավորությունը եւ անորոմանալ անոնք ինչ կմտածեին։ Ինչ անեն, ինչպես անեն, որպես ինքը մեջտեղեն վերցնեն եւ կմտածեին անոնց խաչելության մասին։ Նույնպես էլ նույն արտահայտությունը այստեղ է։ Հիմարը անմիտը խոհեմութենեն չախորժիր, այլ իր սրտի մեջինը գուզե հայտնել, որտեղ անով լեցուն է իր սիրտը, անով լեցուն է իր միտքը։ Ինչով? Հիմարության, անմտության եւ ոչ թե աստվածային իմաստության։ Որտեղ սիրելիներ երկու տեսակի է, երրորդ մը, չորրորդ տեսակը չկա, երկու տեսակի, կամ աստվածային իմաստությամբ լեցուն են մեր սրտերը, մեր հոգիները, մեր ամբողջ էությունը, եւ կամ մարդկային գիտությամբ, եւ դակավին չսելու համար չարին, այսպես ասած, գիտությամբ, չարին ենթակայությամբ լեցուն են մեր սրտերը, մեր հոգիները, մեր ամբողջ էությունը։ Որոնամա Քրիստոս կսե, քաղցր ագեն, քաղցր աղբյուրեն, քաղցր չուր գփխի, իսկ լեղի ագեն, լեղի աղբյուրեն, լեղի չուր կփխի, գարելի չէ քաղցր աղբյուրեն, լեղի չուր պխեցնել եւ կամ հագարակը։ Նույնպես էլ այսօրվան այս համարը այդ կհիշեցնե մեզ մեր յուրաքանչյուրին։ Երբ գախորժինք Քրիստոսի մասին խոսքեն, գախորժինք Հիսուս Քրիստոսի անունեն, ուրեմն կնշանակե մենք պատրաստակամություն ունի թեմ հանդիմանը լալու լույսին եւ լույսը խնդրելու, լուսավորվելու եւ խնդրելու իր մեջ որ մեր խավարը մեր մեջ են փարադե, մեզ լուսավորե, մեղքի պատճառած խավարը փարադե, մեղքի քամություն եւ թողությունը շնորհե։ Եվ գամ չեն գաղոժիր, չեն գալուզեր լսել այդ մասին, առավել եւս գանարքենք, գծաղրենք, գքննադենք, այս կամ այն, այսպես ասած երևույթները մատնանշելով։ Եվ սա կնշանակե որ այս նախատասությունը այսօրվան
ճշմարտությունը ներկայացնող նախատասությունն է։ Անցյալի դրված խոսքը անցյալի մարդուն համար չէ, այլ այսօրվա մարդուն համար նաև հատուկ հիշեցում եւ վերադարձի կոչ։ Վերադարձի կոչ։ Երրորդ համարը, երբ ամբարիշտը կա, անակությունն ալ հետը գուկա ու նախադինքն ալ անոր հետ միասին խայդարագությունը։ Որտեղ անմիտ մարդը, հիմար մարդը նաև ամբարիշտ մարդն է։ Եվ ամբարիշտ մարդը այն մարդն է, որ ականջ չի դա իմաստության, չուզել լսել իմաստության խոսքերը, իմաստության թելադրությունները։ Եվ հետապար ինքը որ կա իր հետ նաև ինչ պիտի բերե, ինչ որ քիչ աճանապոց բացատրություններ, իր սրտի մտքի մեջ խորհուրդները ինչ դուրս պիտի դան, ինչ որ կան այնտեղ։ Ուրեմն ամբարիշտը երբ որ գուկա, իր հետ նաև ինչ գուկա, անարգություն, անարգել, ծաղրել, անբատվել, կարևորություն չտալ, ձիզաղի վրան, եւ անոր հետ մեկտեղ նաև խայդարագություն, որոնք զիրար հաջորդող, զիրար ամբողջացնող մտքեր են, նախատասություններ են, որոնք մեզ կներկայացնեն, հիշեցումներ են, եթե մոռացած ենք, իսկ եթե չենք գիտեր, անծանոթ ենք, ծանոթացնելու, սորվեցնելու, մարդուն բերնին խոսքերը խորհուրդ ջուրեր են, իմաստության աղբյուրը արադափուխ կետիբես է։ Տեսեք չորրորդ համարը գուկա այսակա մյուս երեսը մեզի ներկայացնելու։ Եթե իմաստությամբ լեցունեն մեր սրտերը, մեր մտքերը, մեր խորհուրդները, եւ իմաստությունը սելով դարձյալ հիշենք միշտ, իմաստությունը սելով կնշանակե Հիսուս Քրիստոսը։ Երբ որ Հիսուս Քրիստոսի միտքն է, որ մենք ունենք, ինչպես պիտի ասել Պողոս Արաքյանը։ Պապակս է ուզել, որ դուք բոլորը հասնիք այն չափահասակին, Հիսուս Քրիստոսի չափահասակին, ունենաք Հիսուս Քրիստոսի միտքը, անոր մտածելակերպը, եւ հիմա պիտի ասենք արդյոք որքանով գրնանք հոն հասնել, գուզենք հասնել, ապա Քրիստոս պատրաստ է մեզի տալու այդ շնորհքը, ապա Քրիստոս պատրաստ է մեզի տալու այդ կարողությունը։ Եթե մեր փափակն է, որ մեր մտքերը ըլլան Հիսուս Քրիստոսի միտքի նման, մեր խորհողությունը Հիսուս Քրիստոսի խորհողության նման։ Ուրեմն երբ որ մենք մեր մտքերը իմաստությամբ լեցուն են, այդ իմաստությամբ լեցուն միտքը ինչի կնման է, այն աղբյուրի, որ արադափուխ է, միշտ կփխեցնե, եւ առավել եւս կնմանի ինչ բանի, մարդուն բերնի խոսքերը չրհորի նման են, ինչպես որ մարդիկ իրենց ծարավը հակեցնելու համար գերտան չրհոր, եւ որքան խորունգ է այդ չրհորը, այնքան նաեւ ճուր կա անոր մեջը։ Եվ տեսեք այդ խորությունը նաեւ ցույց կտա իմաստության խորությունը։ Թե այդ իմաստությունը ինչպիսի խորություն ունի, որ կնմանի չրհորի, որքան խորը իջնելու եք, որպեսզի անգե առնենք վերցնենք այդ ճուրը։ Պետք է խորության մասին նաեւ մտածել, ոչ մագերեսային իմաստով։ Տեսեք աստվածային իմաստությունը ինչպիսի խորություն ունի։ Բայց որքանով կրնանք հասկանալ եւ ըմբռնել այդ խորությունը, եթե մենք չունենք այդ շնորհքը, որտեղ մարդկային միտքը եւ կարողությունը չի կրնար հասնել մինչեւ հոն, եթե իրեն չէ դրված այդ շնորհքը։ Եվ այդ շնորհքը ուրիշ բան չէ, ոչ Սուրբ Հոգի այդ զորությունն է, Սուրբ Հոգի կողմէ դրված այդ կարողությունն է, այդ շնորհքն է։ Ուրեմն մարդուն բերնին խոսքերը նման են չրհորի, երբ որ այդ խոսքերը իմաստությամբ են, այլապես նաև մարդը ունի խոսքեր, սակայն այդ խոսքերը երբ որ իմաստությամբ չեն, իրեն համար այդ խոսքերը ինչ են, թագարտ են։ Եվ այդ է որ նաև Թալիկ 6-րդ եւ 7-րդ համարները այդ երևույթը մեզի ցույց կտան։ Տեսեք, ուրեմն մարդուս խոսքերը եթե իմաստությամբ են, չրհորի նման են, որպես ճուր պետք է կապել։ Եվ ճուրի կարևորությունը ինչն է, կյանք տալու, մեր ծարավը հագեցնելու, մեր բաբակը, այրած սիրտը զովացնելու։ Տեսեք Աստծո խոսքի իբրև իմաստության խոսք, իբրև իմաստություն ինչ կուտա մարդուս, ճուրի նման զովացնելու, ճուրի նման մեր ծարավը հագեցնելու։ Եվ այդպես գծել Սամոսներու մեջ, ինչպես եղջերուն ճուրի կփապակի, այնպես էլ իմ անձս քեզի կփապակի ով Աստված։ Որտեղ Աստծո ներկայության հետ մեկտեղ Աստծո խոսքը կա։ Աստծո խոսքը նաև կնշանակի իր ներկայությունն է։ Եվ ինչ կուտա մարդուս ճուր, կյանքի ճուր։ Հիշենք թեփքը, որ պատահեցավ Հիսուս Քրիստոսի եւ Սամարացի կնոջ միջեւ։ Կեսօրվա տաք ժամուն Քրիստոս գնաց ճրհոր
Եվ այնտեղ հանդիպեցավ Սամարացի կնոջ։ Եվ ինչ խնդրեց Սամարացի կնոջն, ինձի ջուր դուր, ուրգե պիտի առնեն այդ ջուրը, ջրվորեն։ Եվ Սամարացի կինը հարց տվավ. ինչպես կրնալ որ հրյամը եւ անալ դղամարտը Սամարացի եւ անալ գնոջի մեմը ջուր ուզե։ Եվ Քրիստոս պատասխանեց. եթե գիտնայիր իմանայիր ով է քեզ մեջ ջուր ուզողը, ապա տուն իր մեջ ջուր պիտի ուզեիր եւ անեկա քեզ պիտի դար գյանքի ջուրը։ Ջուրը որ գարիկը ճունի սալես աչ ջրկորը կալ, որ կնշանակե մեզ պիտի դա այնպիսի ջուրը, որ այո սովորական ջուրը պիտի խմենք, բայց հոգի ծարավը հագեցնելու, որտեղ վերջ-վերջը տուն ինչու եկար ջրհոր, ֆիզիկական ծարավը հագեցնելու համար, բայց դակավին հոգի ծարավի է։ Ինչպես որ Սամոսեպի մեջ դարձյալ գհիշե, հոգի սկսե ծարավի է, եւ այդ ծարավի վիճակը ինչ բանի մատնած է այդ հոգին, կնմանի այն հողաշերդին, այն արդին, որ ջաթրդած, անչրտի ջուր չի գա, ջաթրդած է, եւ երբ որ ջաթրդած է ջուր չի գա, այնտեղ նաեւ կյանք չկա, այնտեղ նաեւ հունդը որ ցանենք չի փուսնի, որտեղ ոնց ջուր չկա։ Ինչպես կուզեք որ Աստծո խոսքը մեր մեջ աճի, եւ որ այնտեղ ջուր չկա։ Տեսեք ինչպես մեկս մյուսը կլրացնի։ Աստծո խոսքը եթե սերնացանի հատիկ է սիրելներ, ինչպես ներկայացուց Քրիստոս սերնացանի արագի մեջ, սերնահատիկ է։ Եվ երբ որ գինա այդ հողաշերտին հողի մեջ, ինչպես աճի, երբ որ ոնց ջուր չկա։ Ընդհանրապես այդ սերմը կմեռնի գայրի։ Եվ հետաբար մարդուս բերնի խոսքերը, եթե իմաստությամբ են, ջրհորի նման են, մեր ծարավը հագեցնելու, մեր բաբակը, մեր հայրած սիրտը զովացնելու եւ մեզի տալու այդ մխիթարությունը։ Եվ առատափուխ կդառնա, այսինքն ոչ թե միայն գատիլ մչուր, ոչ թե միայն քավակ մչուր, ոչ թե միայն շիշ մչուր, այլ կդառնա քեդի նման, որ առատափուխ է, կփխի։ Եվ այնքան որ կփխի, որ կփավե բոլորին, որ այրած սրտերը զովացնե եւ հագեցնե։ 5-րդ համարը հիշեցում մնե։ Հիշեցում մնե, որ ինչպիսի չափով կչափենք, ինչպիսի գշիրով կգշրենք, մանավանդ մարդկային թրվածք այս Թադաստան գոչվածը։ Եվ գսե Թադաստանի մեջ արդարը սուտ հանելու եւ ամբարիշտը անոր աչարություն անելը աղեկ չէ։ Թադաստանի մեջ արդարը սուտ հանելու եւ ամբարիշտին աչարություն անելու։ Ինչ որ այսօրվան իրականությունն է։ Այսօր գաբրին այնպիսի ժամանակահատվածում, ինչպես միշտ եղած է, այն կանադեն, որ մարդկությունը, մարդ արարածը գշերի աստվածային իմաստութեն են, եւ որ մարդ արարածը գշերի աստվածային այսպես ասած ջամպեն, այդ ուղութեն են, ուրիշ բան չներ հետո ոչ աղավասիկ այս։ Արդարը սուտ հանեն, իշ ամբարիշտան արդարացնել։ Այսօր մենք լսած ենք, այսօր մենք տեսած ենք, այսօր հաճախ նաեւ շատերուս համար իրենց մորթի վրա զգացած են, որ եթե մենք արդար ենք, իրոք եթե արդար ենք, մարդիկ սուտ են հանած մեզ, եւ կամ հակառակը, ամբարիշտ են եղած, բայց մեզ ներկայացած են այնպես արդարորեն, ուր ոչ թե միայն դալիք ենք, այլ նաեւ առնելիք։ Եվ այս իսկեր նաեւ ամբողջ միտք բանին Աստուծո, իր ժողովրդին թելադրելու, ըսելու համար, ձեզ գանչող Աստված արդար է, դուք արդար եղեք։ Ձեզ գանչող Աստված ինքը ճշմարիտ է, դուք ճշմարիտ եղեք։ Ձեզ գանչող Աստված ինքը սուրբ է, դուք սուրբ եղեք։ Եվ գզուշացներ դերը, չլա որ Թադաստանը ծրեք կնշանակի ճիշտ այս արտահայտությունն է։ Արդարը սուտ անել, սուտանալ արդարորեն ներկայացնել։ Եվ այսօրվան իրականությունը այդ է։ Եվ այդ անելով, այդ աղեկ չէ, ճիշտ չէ, որուն հիշեցում մնե տեսեք, որ մարդ արարածը գիտակցաբար անգիտակցաբար, գամավոր կամ թե ագամա, եւ որ այդ ուղիի մեջ կլա, կհիշեցնե, որ այդպես տնելով ճիշտ չէ, որտեղ վերջ ի վերջո գա Թադաստանը, որ եթե ես այսօր ծրեցի Թադաստանը, ձուրորեն նայեց այդ թադին, արդարը սուտ հանելու, սուտը արդարացնելու, ապա պիտի գա ժամանակը, որ այդ ճշմարիտ արդարաթադին արդարության
Ճշմարիտ թադավորի թիմած պիտի կանգնեմ եւ այդ հաշիվս պիտի տամ։ Ուրեմն ավելի լավ է, որ այդ սևով ես այդ Թադաստանը չտեսնեմ։ Եվ adorամար ճշմարիտ արդարադատության հանձնեմ այդ վիճակը, որպեսզի իմաստությամբ գշրեմ, թադեմ, չափեմ, ինչ բանի որ այդ չափը եւ այդ գշիրը նե որ պիտի տամ։ Հետևաբար 6-րդ եւ 7-րդ համարները ուքան եւ գսեն անմիտ մարդուն շրթունքները այդ խոսքով խոսքերը այդ շրթներեն դուրս եկած խոսքերը արդայությունները գրիվ կբերեն ու անոր փերանը ձեծողը կկանչեն անմիտ մարդուն շրթներեն դուրս եկած խոսքերը գրիվ կբերեն այլ խոսքով խնդրահարություն բայց 7-րդ համարը տեսեք առավել եւս Լուկա եկես է անմիտ մարդուն փերանը իրեն գործանում է եւ անոր շրթունքները իր անձին որոքայց 6 եւ 7 համարները սիրելիներ զիրար ամբողջացնող լրացնող համարներ են 6-րդ համարը ասել գուս է որ անմիտ մարդը այս բարակային ես եմ այդ անմիտ մարդը իմ շրթներես դուրս եկած այդ խոսքերը որոնք իմ սրտից, իմ մտքից, իմ խորհուրդներս են, ինչպես քիչ առաջ ասա, եւ որ չեմ աղորժիր իմաստութենեն, խոհեմութենեն, սրտից մեջինն է որ դուրս պիտի դամ, այդ սրտից մեջինը ուրիշ բան չէ, թե ոչ գարտան Բողոս Արաքյալի նամակները։ Եվ Բողոս Արաքյալի նամակներում մեջ կհիշեցնեն Սուրբ Հոգի բդուղները հետևյալներն են, իսկ մարդկային գործերն ու բդուղները հետևյալներն են։ Մարդկային գործերն ու բդուղները ինչ են եթե ոչ գրիվ են, թշնամություն են, պատերազմ են, անհանդուրժողություն են, եսասիրություն են, բղծություն են, անպարաշտություն են։ Ուրեմն ինչ դուրս պիտի գա։ Ասոնք են բդուղները մարդկային։ Եվ անմիտ մարդը ով է, բարձ մարդն է, որ իմաստությունը չունի, աստվածային լույսով եւ ջրակով չարաշնորհվիր։ Եվ ինչ պիտի է, եթե ոչ իր շրջապատի մեջ գրիվ պատերազմ, թշնամություն Եվ ոչ թե այսական 6-րդ գլուխը իր շրջապատն է, իսկ 7-րդ համարը, իմիջա 6-րդ համարը, 7-րդ համարը իր անձին հետ կապված, 6-րդ համարը շրջապատին հետ կապված, 7-րդ համարը իր անձին հետ կապված, և իր անձին համար ինչ պիտի լա, գործանում, և իր անձին համար պիտի լա, որոքայց, թագարց։ Ուրեմն ոչ թե միայն այդ անձը իր նմանին հետ, իր շրջապատին հետ պատերազմի մեջ են, Այնև իր անձին համար գործանում է, ավարդն է, ամբողջացումն է, մտքին ամբողջացումն է։ Մենք հաճախ մեզ կգարձենք, որ մեր խոսքերը, մեր արտահայտությունը, մեր շրջապատին համար են, մեր շրջապատին հետ քենություն, թշնամություն ունին, պատերազմ ունին, գրիվի մեջ ենք, բայց եկեք տեսեք, որ նաև խորքի մեջ իմ անձիս համար գործանում է։ Բայց վերջո ավարդ մգա Այսօր ես քեզ հետ տշնամացա, այսօր ես քեզ հետ գրիվի մեջ եմ, եւ այսօր ես քեզ հետ քինախնդրության մեջ եմ, բայց հետո նաեւ ես իմ անձիս հետ։ Իսկ եթե հագարագեն դիտենք, նախ 7-րդ համարը դիտենք, հետո 6-րդին անցնենք, գնշակ երբ որ ես իմ անձիս հետ այդ խաղաղության մեջ եմ, երբ որ ես իմ անձիս հետ այդ համերաշխության մեջ եմ, իսկ այդ խաղաղությունը եւ համերաշխությունը իրեն չկար, մարդկային բդուղներ չեն Այդ պետք է որ նա Սուրբ Հոգիի բդուղը, այդ ժամանակ երբ որ ես խաղաղության եւ համերաշխության մեջ եմ, ինքնաբերաբար նաեւ այսական ինձ մե ինչ դուրս պիտի գա այդ համերաշխությունը եւ այդ խաղաղությունը, այսական նաեւ իմ շրջապատից հետ այդ խաղաղությամբ եւ համերաշխությամբ լան։ Ուրեմն կնշանակե, որ ընդհանրապես արմատը այս բոլորին ուր ինչ բանի մեջ կկայանա, եթե ոչ մեր անձերուն, մեր մտածելակերպին Եվ անորամարակ Բողոս Արաքյալը գսե վերանորոգվեցեք, նոր արարած եղեք, ձեր արարիչին մտածելակերպը ունեցեք եւ անոր նման նաեւ ապրեցեք արդարությամբ, սրբությամբ եւ ճշմարտությամբ։ Այսօր դեպք պատերազմներ կան, ես քեզ հետ պատերազմի մեջ եմ, դու ինձ հետ պատերազմի մեջ ես, մենք ուրիշներու հետ պատերազմի մեջ ենք, որովհետեւ նախ մենք մեր անձերուն հետ պատերազմի մեջ ենք։ Նախորդը մենք ներքին խաղաղությունը չունենք, գործընծուցած ենք այդ խաղաղությունը։ Եվ այդ խաղաղությունը ինչպես կվերակտնենք, եթե ոչ խաղաղության թագավորը, որ պետք է կա, խաղաղության իշխանն է, որ պետք է կա եւ մեզ այդ խաղաղությունը դա, եւ անորամարակ Քրիստոս ինչ կսեր,
Իմ խաղաղությունը սևոր գուտամ ձեզի եւ ոչ թե այս աշխարհի տված խաղաղությունը։ Այս աշխարհն ալ կփորձի խաղաղության մասին խոսել, խաղաղություն տալ, խաղաղություն փաշխել։ Եվ մենք վարժ ենք, եւ մենք ունենք այդ փորձառությունը, որ աշխարհի տված խաղաղությունը ժամանակավոր է։ Քանի ամիս, քանի շաբաթ, քանի տարի, հետո կվերադառնանք նույն պատերազմական վիճակին։ Ինչու՞։ Որտեղ այդ խաղաղությունը խապուսի էր, մարդկային էր, արտաքին էր, ոչ ներքին։ Ճշմարիտ խաղաղությունը ներքին խաղաղությունն է։ Մարդուս ներաշխարհի խաղաղությունն է, եւ մարդուս այդ ներաշխարհի խաղաղությունը միայն ուկա ճշմարիտ խաղաղասեր, ճշմարիտ խաղաղությունը տվող շնորհով, բարգեւող խաղաղության իշխանեն Հիսուս Քրիստոսը։ Չունիք Հիսուս Քրիստոսը, վստահ եղեք, չկա խաղաղություն։ Չունիք Հիսուս Քրիստոսը, չկա սեր։ Չունիք Հիսուս Քրիստոսը, գա գրիվ, բادرազմ, տշտամություն։ Եվ այդ է որ բادرակի ընթացքին եւ ողջունի ցայնը հրամանը գլսվի կփոխանցվի այդ ողջունը այդ սիրո համբույրը ուրիշ բան չէ թե ոչ տշտամությունը վերանալու եւ խաղաղությունը վերահաստատվելու մարդոց միջև եւ Աստծո միջև անցին հետ անցեն դուրս եւ Աստծո հետ ահա այն ադեն է որ մեր տերնեն ելած այդ խոսքերը որոնք իմաստության արդյունքն են որոնք Հիսուս Քրիստոսի միտքն են, մտածումներն են, ուտան նաև իր հետ այդ խաղաղությունը։ Այլապես անմիտ մարդուն շրթունքները գրիվ կբերեն ու անոր փերանը ձեծող կփնտրեն եւ անմիտ մարդուն փերանը իրեն գործանում է եւ որոքայց։ 8-րդ համարը քսու մարդուն խոսքերը, քսու մարդ այն մարդն է, ինչպես որ խոստովանանքի ժամանակ ասենք, քսու թատարգաբանությամբ, այսինքն բարապ խոսքեր Բարապ խոսքեր լալի ավելի նաև կնշանակե փամփասով, քսու թատարգաբանությամբ փամփասելով, հայոյելով։ Եվ այդպիսի մարդումը խոսքերը սկիզբը գերեվին որպես քաղցր բադարներու պես են, եւ անոնք մինչև գորի նշտեմարանները գիչնեն։ Որ գնշե հաջույք կվաճարեն, քաղցրություն են, բայց նաև կսկսի մտածել դալու այդ խոսքի մասին։ Ինչ որ Երեմիա մարգարեն հագարակը մեզ կներկայացնի։ Մեր խոսքերը ինչ խոսք, որտեղ վերջը տեսեք ամբողջ խոսքերու մասին է։ Անմիտ մարդուն խոսքերը, անմիտ մարդուն շրթները, անմիտ մարդուն փերանը, այն ինչ որ փարեր դուրս կան, նախատասություններ դուրս կան։ Եվ այդ բոլորը ուրգեգուկանը սկսավ մեր մտքերեն, մեր խորհուրդներեն, մեր սրտեն։ Ինչ որ այնտեղ ծրագիրներ կան, ինչ որ այնտեղ մտածումներ կան։ Եվ հետեւաբար այդ քսու թադար խոսքեր խոսով արդայնվող մարդը ինչպիսի փարերը որ գարդասան է քաղցր գտվի որտեղ հաջորդ նաև մեր ականջին հաջելի գտվի չէ երբ որ այսօր փամփասանք մը գլսենք երբ որ այսօր անձերու մասին կխոսվի բայց Երեմիա մարգարեն գուկա եւ ինչ կսե այդ բոլոր խոսքերու փոխարեն ինչ խոսքերու մասին խոսին ես ինչ խոսքեր դուրս կան ինչ խոսքեր մինչև ստամուսից այսպես ասած հատակի իջնեն եթե ոչ Աստծո խոսքերը որ ինչ են հաջույք կվաճարեն քաղցրություն են իսկական քաղցրությունն են եւ այդպես ասամուս երկու կսե ջաշագեցեք եւ տեսեք զի քաղցր է զի հավիտյան է ողորմություն նորա այսօր ընդհանրապես սիրեն են մեր խոսքեր մեր շփները ինչ բանի օգտագործենք մենք բոլորս անխտիր հաջող բամբասանքի չսելու համար միշտ հաջող հայհոյանքի հաջող սիսավի Բայց ամուս երկու գիտեք ինչ կսե, որ նաև գտարնա քիշերային ժամերկության առաջին իսկ դողերը նախատասությունները։ Դերունական աղոտքեն ամիջավես հետո եկեղեցականը կխնդրե Աստծո մե։ Եկսե դեր եթե ես շրթունս իմ փանաս փերան իմ երկեսե զորնությունս կո։ Եթե շրթներս բացիր երբ կփանանք մեր շրթները Քիշերը գնացած ենք, առավոտուն արթնցանք, մեր շրթները մի փանանք, մի սկսենք փանալու, մի սկսենք օգտագործելու։ Երբ դաս շնորհքը փանալու այս շրթներս, թող բերանս ինչ երկե, օրհներգություն, փառաբանանք, ուրախություն, շնորհակալություն, Աստծո խոսքերով, Աստծո ներկայությամբ։
Եվ գամ միտ մարդու նման, ամպարիշտի նման, մեր շրտները կբանանք, ըսիսավով, փամփասանքով, հայհոյությամբ, թատար խոսքերով, որոնք կգարձվի քաղցրեն, սեգան խորքի մեջ չեն, կանթի չեն։ Ան որ իր գործի մեջ թույլ է, ձույլ է, նաև շրայլ մարդուն եղբայրն է։ Սիրելիներ, երբ որ Աստված մարդը ստեղծվեցավ, որպեսզի դառնա գործակից Աստծո։ Ներիք ունի, գործ ունի ներիք։ Այնպես չէ, որ այսպես ժողովրդային բացատրությամբ բարապ-սարապ բդդի այստին կամ անտին, ինչպես Բոոս Արաքյալը պիտի հիշեցնե հավատացյալներուն իր գրած նամակի մեջ եւ կսել լսեցի, որ ձեր մեջ մարդիկ կան, որոնք ձույլ կմտդին, ուրիշներով հաշվում կապրին, բայց կսե Աստված մեզի անոր համար չկանչեց, այլ Աստված կանչեց, որպեսզի կործենք, այնինչ բանի համար, որ կանչված ենք, այնինչ բանի համար, որ կանչված ենք այդ կործը հնելու համար, եւ անոր համար Բոոս Արաքյալը ինձին կներկայացնե, որպես մենք Աստուծո կործագիցներն ենք, մենք Աստուծո ծառաներն ենք։ Հետևաբար կսե գրնակ պատկերացնե ծառամը, որ անկորձ ցերկեր ծալած կսպասե, ինչ բան կսպասե։ Եվ անոր համար տեսեք Քրիստոս երբ որ իր աշակերտները կանչեց ինչ արիտով։ Եթե ոչ, Ավետարանի մեզ կներկայացնե։ Եվ տեսան կսե երկու եղբայրներ, որոնք ինչ կնեին, իրենց ուրգանները կշտկեին, իրենց ուրգանները կգարեին, այն խոսքով կանչեց մարդիկ, որոնք կորձի վրա են, կորձնական մարդիկ, կորձ ընող մարդիկ, եւ ոչ թե ձույլ բդդող մարդիկ, որտեղ այդ ձուլությունը նաեւ մեզի ուր կրնա դանիլ, կնա դանիլ չարության։ Անոր համար երբ որ դերը կգանչե կորձի համար կգանչե, փամմանելու համար կգանչե, եւ ոչ թե ձույլ բդդելու համար։ Եվ ի վերջո այսօրվան համարը, այս համարով փակենք մեր այսօրվան սեդողությունը, որ 10-րդ համարն է, բայց գեղեցիկ արտահայտություն ունի իր մեջ, եւ չրհորի նման խորունգ, որուն արժե իրավես երթալ այդ չրհորը, քաշել անգեչուրը, եւ այդ չրհորը ուրիշ բան չէ, թե ոչ նույնի գնասող խոսքն է, Աստվածաշունչ մատյանն է, որ խորունգ է, այնպես պետք է իջեցնել այդ թույլը, որպեսզի նաև հասնի մինչև հատակը այդ ճուրը վերցնելու եւ անգե առնելու մեր բաբակը հակեցնելու համար եւ տեսեք ինչ կսե 10-րդ համարը Դիրոջ անունը ամուր աշտարակ է արդարը անոր գտիմ է ու աբահով աբաստանարան ունենա Դիրոջ անունը ամուր աշտարակ է Գիտեք սերներ, երբ որ քաղաքներ գշինվեին, ամեն մեկ քաղաք զորավոր էր, այդ քաղաքի զորությունը գախում ուներ, ինչպիսի աշտարակ ունենալ են։ Այդ աշտարակաշինությունը գնշանգա այդ քաղաքին, այսպես ասած բարիստներն էին, սահմաններն էին, որպեսզի անով պաշտպանվեին թշնամիին հարձակումներեն։ Հետևաբար Տիրոջ անունը Երբ որ կգանչենք, իմըդի ունենանք, որ բարձ սովորական անունը չէ, որ մենք կգանչենք։ Սիրեներ այսօր, երբ որ մենք մեր նեղության և թշվառության և կամ մեր ուրախության և հաճողության մեջ, երբ որ Տիրոջ անունը կգանչենք, չգանչենք որպես բարձ, ինչպես մեր հարազատներում անունը պիտի գանչեինք։ Բարձ մեր փարիգամներում, մեր ազգականներում, մեր գողագիցին կամ զավակներում անունները պիտի գանչեինք։ Իրենց հատուկ անուններով Տիրոջ բանակային այդպիսին չէ Երբ որ դեր անունը կուտամ իրեն մտքիս մեջ պետք է հստակ ըլլա որ այդ դեր անունը կնշանակե բարձ անունը չէ որքան առավել ևս անոր հատկությունն է անոր ինքնությունն է ինչպիսին ըլլանն է կնշա ինքը դեր է եթե դեր անունը կուտամ իրեն կնշա ինքը դիրությունը նոր է Ուրեմն իրեն գավավինին, որպես իմ դերս է, ինչպես այս արարգային դերը, ամեն ինչ կնե, որպես այս արարգան բահե, նույնպես ալ երբ որ ես զինգը գտունիմ իպրև դեր, գնշա ես իրեն գպատկանին, և իպրև այդպիսին ինքը բադրաստ է, զիստ աբահով, զիստ բաշպան, զիստ աբաստանարան ըլլարու համար,
Հետևաբար երբ որ Տիրոջ անունը կուտամ, իմը դի ունենամ, որ ամուր աշտարակ է, եւ եթե ամուր աշտարակ է, որ թշնամին գրնական փլել այդ աշտարակը եւ ներս մտնել ընդհակարակը։ Երբ որ Տիրոջ անունը կուտամ, որպես Եհովան, որպես ամենազորը, որպես ամենակարողը, իբրև այդպիսին, երբ որ այսօր մենք գաղութենք եւ իր մեկը խնդրենք, թունես ամենազորը, ուրեմն հետո ինչ են բախտանք մենք։ Երբ որ մենք իրեն գտիմենք եւ գսենք թունես բժիշկներուն բժիշկը, ուրեմն ինչու կկասկածենք մենք։ Ամբողջությամբ վստահություն ունենանք։ Երբ որ գսենք թունես թագավորը, ինչու ուրիշ թագավորներ կփնտրենք։ Երբ որ գսենք թունես ողորմածը, ուրեմն վստահություն ունենանք, որ ինքը գողորմի, պիտի ողորմի։ Եվ նույն այս անունը որուն է ուղված է Հիսուս Քրիստոսին։ Երբ որ հրեշտակը եկավ եւ ավերեց փարինուրը տվավ Մարիամին ասելու համար, որ քու որովայնի մեջ որդիմը պիտի ծնես Սուրբ Հոգիեն հղացած եւ անոր անունը պիտի տնես Հիսուս, որ կնշանակե դերը կփրկե, դերը պիտի փրկե։ Այսօր երբ որ մենք գաղութենք սենդեր եւ Հիսուս անունը կուտանք, որպես ինչ կուտանք, Հիսուս, ինչպես պիտի տանք Թորոս, ինչպես պիտի տանք Սետրակ, ինչպես պիտի տանք Հակոբ։ Եվ կամ երբ որ Հիսուս անունը կուտանք, որն համար առաքյալը գսե, այդ անունը տալով գսարսափին թևերն անգամ եւ ինչ կսեն, ինչու եկար մեզ ժամանակեն առաջ ոչնչացնելու։ Սիրելիներ, այսօր նույնն է, մեր նեղության եւ մեր դժվարության մեջ, մեր անորոշության մեջ, տնտեսական տագնապի մեջ, սկիզբեն մինչև վերջ, ինչպիսի վիճակներում մեջ են որ կանցնենք, հոգ չէ, եթե երբեք հավատքով եւ վստահությամբ անունն է որ կկանչենք, ապահովություն ունենանք, որ ամուր աշտարակ է եւ արդարներուն համար ինչ է աբաստանարան, ուստի ով կրնա մեզի հագարակ կենան։ Այսօր շատ մանուններ կան, այսօր շատ մանուններ կգանչենք, բայց այդ անունները սովորական անուններ են։ Անուն մդրված է օրի, մգրդության բաղում, կամ ծնած բաղում, բայց ասո բարակային այդպիսին չէ։ Աստված երբ որ ինձիկ հայտնեց մարդկության, այդ ստորոքելիները դվավ, այդ հատկությունները դվավ։ Ես եմ որ են, ես եմ որ գամ, ես եմ որ էի եմ և պիտի մնամ այդպես, հավիտենականն եմ, չկա ժամանակ որ չկամ։ Ես եմ հացը, ես եմ ջուրը, ես եմ լույսը, ես եմ կյանքը, ես եմ հարությունը, ես եմ ճշմարտությունը, ես եմ ճամփան։ Երբ որ գտիմեմ, չկասկածին, այլ ամբողջական վստահություն ունենամ, որ այդ անունի ետին զորություն մգա, այդ անունի ետին կարողություն մգա, այդ անունը ինքնին ամուր աշտարակ է, որում պաշտպանության մեջն եմ ես, որ մե վախնա, եւ ով սարակյալ գիտես է, եթե Աստված ինք մեր գողքին է, ով գրնա մեզի հակարակ կենալ, եւ ով գրնա մեզ այդ սերեն բաժնել, ոչ ոք։ Հետևաբար, թող այսօրվան սերդողությունը, մանավանդ այս վերջին համարը, եթե չէինք գիտեր, սորվինք, ոչինչ, չգիտնալ ամոթ չէ գսեն, չսորվիլն է ամոթ, չենք գիտեր, մնաց չունի, սորվինք, իսկ եթե գիտեինք, բարականերու պերումով մորցած էինք, հիշենք, որ Տիրոջ անունը ամուր աշտարակ է, կարևորը հավատքով, հույսով, վստահությամբ ու մանավանդ սիրով, երբ որ կգանչենք, վստահ լանք այդ անունին, որ մեզ պիտի ազատե, մեզ պիտի փրկե, ինչպես որ անցյալին Հիսուս անունը կգանչեին, եւ Հիսուս կհարցներ, ինչ կուզեք որ անեմ ձեզ համար։ Դերը կփրկե, դերը պիտի փրկե։ Վահեմ ես հավատքը։ Բահավան ամենայնի Քրիստոս աչքո հովանի լիցի վերամեր, ի դվե եւ ի քիշերի, ի նստիլիդան, ի քնալի ճանապարհ, ի ննչեր եւ իհարներ։
Զինվի եպեք սասանեցայց եւ ողորմյա կորարածոց եւ մեզ սպասմամեղացս ամեն